Հասկացա, բախվերես իմ մենակ բանի հարցը չես, երկրի հարցը հանգստացեք։ Ոտքով ենք գնում, այս մի հոգու հարց չի։ Ախպեր մի վայրկյան, Սրբազան, մի գնացեք։ Սրբազանն է նույն բանը։ Մի գնացեք։ Մեքենայով չենք կարող գնալ, ոտքով։ Որ մեքենայի դիմացը փակեք, ժողովուրդ։ Ժողովուրդ, մեքենայի դիմացը փակեք։ Եկեք ավտոյի դեմը փակենք։ Փակել, չի որ։ Ժողովուրդ, դիմացը փակեք։ Սրբազան, դիմացը փակեք։ Մի գնացեք։ Մի գնացեք։ Նյուզեմի հարգելի հետևորդներ, շարունակում ենք ուղիղ միացմամբ աշխատել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տարածքից, Վեհարանի հատվածից։ Քիչ առաջ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը դուրս եկավ եւ հայտարարեց, որ ինքնակամ գնում է քննչական կոմիտե, սակայն քաղաքացիները փակել են Բայց ինչ է գնում։ մեքենայի դիմացը եւ թույլ չեն տալիս, որ նա գնա։ Ոչ մեկը չի։ Հա, հա, մի էներգիա մի ծախսեք, ապե, ոչ, չի եթում։ Չէ, չենք թողնում։ Չի եթում, էներգիա մի ծախսեք, այս մեքենան չի Չի եթում ոչ մեկ։ Չի գալու ախպեր։ Հա, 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 հա։ Չի գալու, այս ավտոն չի գալու։ Ժողովուրդը որոշավ, որ չթողի չէ եկա, հիմա չի որոշել։ Մենք որոշում ենք, դու մեն ես, չես գնում։ Միանձնելի։ Դուրս արի։ Ինչ ուժեր են զանգում, զանգում։ Էցերի Բագրատ Սրբազան։ Մենք որոշում ինչ անելու ենք։ Սրբազան դուրս արի։ Դինա, չէ՞։ Չենք թողում։ Չենք թողում։ Չի թողնում։ Սա իշտի ավտո է։ Ինչի։ Ինչի մենք ենք որոշում։ Մենք ենք որոշում։ Մենք ենք որոշում, դուրս արի։ Մենք ենք որոշում։ Դուրս արեք։ Ժողովուրդ քնեցիք նորից։ Դուրս արի։ Մենք ենք որոշում։ Մենք ենք Պես տեսնում եք, քաղաքացիները վանկարկում են, որպեսզի Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը դուրս գա մեքենայից, չգնա քննչական կոմիտե։ Շարունակում են փակել մեքենայի առջևը։ Չի շարժվելու։ Դուրս արի։ Մեքենան արի գրատ արեք։ Դուրս արի մեքենան։ Թող գան ուժով տանեն։ Դուրս արի։ Հա, թող գան ուժով տանեն։ Չենք թողում։ Մենք ենք որոշողը։ Մենք ենք որոշում։ Սրբազան դուրս արի։ Դուրս արի Սրբազան։ Մենք ենք որոշողը։ Հայ ժողովուրդ որոշի։